եւ Նիկոլը, որ ասում են մենք հպարտ քաղաքացիներ ենք, ստացվեց, որ մենք ընդհանրապես քաղաքացիներ ենք։ Արդեն կորցրեցինք ոչ միայն հպարտություն, այլ նաեւ քաղաքացիություն, ասում մեր երկու ով ինչ ուզում անում։ Այլ ունենք ԱԱՑ, ունենք ոստիկանություն, որոնք շատ լավ զբաղվում են, երբ որ ընդդիմադիրները ցույց են անում, այդտեղ իրանք ուղղակի հերոսներ են բոլորը, բայց հենց որ ադրբեջանական պատերազմն է կամ ադրբեջանի դեմ պատերազմն է կամ Թուրքիերը ուրեմն իրենց այդպես լպիշ պահում են Հայաստանի Երևանի կենտրոնում, այդ պետական մարմինները պարզապես գոյություն չունեն։ Վերջում այդ փորոտախոսները փախում են երկրից, իսկ երկիրը, ժողովուրդը, հողը, մարդիկ բուժում են, որովհետև այդ փորոտախոսները ուրեմն այդպես զբաղված են առանց իրական հողի վրա կանգնելու, ուրեմն այդպես դատարկ կոչերով կամ իրենց ներկայացնում են որպես սուպեր հայրենասերներ, տեսեք ես ինչ հայրենասեր տղա եմ, ես սրանց եմ ասում, սրանց եմ ասում։ Պարզապես պետք է շտապել, ժամանակը քիչ է, ես չգիտեմ ինչու է ընդդիմությունը համաձայնվում նման դերում հայտնվելու, երբ որ նրանք կարան խղճահարությամբ վերաբերվեն, չզրկեն մանդատից, կամ ասեն դե լավ, մյուս անգամ կմտածենք, թե ձեզ ոնց զբաղենք։ Բարև ձեզ, կրկին ուր Փատիրիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմկուսակցյան նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, թեպետ դրսում շատ շոկ է եւ ներքաղաքական պրոցեսները շոկով պայմանավորված հետաձգվում է, բայց աշխարհակաղակական գործընթացներն են թեժանում մեր շուրջ եւ նաեւ Հայաստանի հենց ներսում։ Նախորդ շաբաթ, այսքան այս շաբաթ, հա, մենք տեսանք, թե ինչ է տեղի ունենում հարևան երկրներում եւ նաեւ ուշագրավ այցեր Հայաստանում, ուզում եմ դրանց հերթով անդրադառնանք։ Հայաստան ժամանեց ԱՄՆ կենտրոնական հետախուզության արչության պետը, այնուհետեւ դրան նախորդել էր Իրանի անվտանգության խորհրդի տնօրենի այցելությունը, ապա հաջորդեց նաեւ Ռուսաստանի հետախուզության ղեկավարի այցը, ինչի մասին է սա փաստում։ Բարև ձեզ, բարև ձեզ հարգելի դիտողներ, դա փաստում է այն մասին, որ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ ամբողջ տարածաշրջանում տեղի ունենում տեկտոնիկ բնույթի փոփոխություններ եւ աշխարհակաղակական լանդշաֆտը մեր տարածաշրջանի փոխվում է շատ արագ կերպով եւ յուրաքանչյուր կողմ, յուրաքանչյուր այսօր աշխարհում աստեղության երկ-երբևեր վիճակ է, հա, մի կողմից Ամերիկան է իր դաշնակիցներով եւ մյուս կողմից ռուս, չինական, իրանական, այսպես ասենք, բևերը, որոնք ուրեմն չեն ընդունում Ամերիկայի գերիշխանությունը, Անգլիայի եւ Ամերիկայի գերիշխանությունը նրանց նկատմամբ, բայց երկու բևերների կռիվն է այսօր, այդ պատերազմն է։ Եվ այդ երկու բևեռների կռիվը նաև ուրեմն ածանցվում է նաև մեր տարածաշրջանի վրա, որտեղ բնականաբար բազմաթիվ հարցեր կան, սկսած որ երկրները ինչ դիրքորոշում կունենան այդ հիմնական բևեռների միջև կռվի հանդեպ, սկսած նրանից, թե օրինակ ադրբեջանական նավթը, որ այսօր գիտեք, որ արևմուտքը ունի մեծ պահանջարկ, ռուսական նավթից ուզում է հրաժարվել, բայց ուրիշ նավթ դեռևս չի կարողանում գտնել, հա, ռուսական գազից ուզում է կախվածությունից հրաժարվել, դուրս գալ այդ կախվածությունից, բայց ուրիշ գազ չի կարողանում գտնել, եւ ադրբեջանի նավթն ու գազը նույնպես ուրեմն նրանք հաշվարկում են որպես գործոն եւ փորձում են հաշվարկը կապել դրա հետ։ Բայց մյուս կողմից Ադրբեջանը, եթե գնում է այդպիսի քայլը, այսինքն իր նավթը եւ գազը տրամադրում է արևմուտքին ռուսականի փոխարեն, հասկանում է, որ դա խնդիր է ցակում արդեն Ռուսաստանի հետ։ Մի խոսքով, այստեղ հարցերի մի հսկայական կույտ կա, եւ Արցախի հարցի լուծումը եւ ուրեմն Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի քաղաքական կողմնորոշումը եւ Թուրքիայի գործոնը, ի վերջո Թուրքիան օրինակ Լեհաստան չի, հա, որ կուրորեն կամ Լիտվա չի, որ պարզապես բանա պատիվ է առնում եւ միանգամից կատարում է ամերիկացիների բոլոր պահանջները։
Թուրքիան տանում է իր խաղը։ Թուրքիան իրեն դրսևորում է որպես տարածաշրջանային տերություն։ Եվ Թուրքիայի գործոնը, Իրանի գործոնը, այս բոլոր ուրեմն խնդիրների մի կույտ է, որը որ օրական ոչ թե լուծվում են, այլ ավելանում են։ Եվ բնականաբար հետախուզությունների ղեկավարները, երբ որ գալիս են Հայաստան, գալիս են, որ նշանակում է ունեն շատ լուրջ, շատ կարևոր խոսակցություններ, պահանջներ, պայմաններ, երաշխիքներ եւ այլն եւ այլն, որոնք անգամ նրանք չեն կարող փոխանցել նրանց տեղակալներին, այդ աշխատանքը կատարելու այլ անձամբ պետք է գան եւ տան այդ երաշխիքները, հնչեցնեն պահանջները, փորձեն ուրեմն առաջի դեմքի հետ երկրի գտնել այնպիսի լուծումներ, որոնք իրանց ձեռք կտա։ Հասկանալի է, որ Հայաստանը գտնվում է բավականին բարդ իրավիճակում, որովհետև երբ որ աշխարհի ուժեղները այս տարածաշրջանում փորձում են դիրքավորվել, Հայաստանը պետք է գտնի միակ ճիշտ լուծումը նման հարցերի բարագայում։ Ուրեմն այդ լուծումը փնտրելու ճանապարհին միշտ հայացքը կամ Մոսկվայում էր, կամ Ստրասբուրգում, հիմա թեքվել է նաև Թեհրան, որովհետև Իրանի հոգևոր առաջնորդը բավական ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ, որ հայ-իրանական սահմանը որևէ փոփոխություն չեղարկում, մենք չենք ընդունելու եւ քաղաքական որևէ նման գործընթացին դեմ ենք կանգնելու։ Ինչի մասին է սա փաստում եւ արդյոք սա նաև վերջակետ է դնում իրականում Զանգեզուրի միջանց քոչեցյալին, ինչ փորձում են իրականություն դարձնենք, թե ինչ կեր պետք է այս ամենին վերաբերենք։ Ну, նախ եւ առաջ պետք է ամբողջությամբ այդ դեպքում մեջ բերենք Իրանի առաջնորդի ասածը, նախ նա ասում է, որ ողջունում է, որ Ղարաբաղը, ուրեմն, վերադարձել է իր բարերով Ադրբեջանին, հա, բայց Սյունիքը լավ չի, եթե հանկարծ Ադրբեջանը գրավի։ Մոտավորապես կարելի է այսպես ասել, այսինքն Իրանի դիրքորոշումը մնում է այսպես, որ նրանք փաստորեն Արցախի դեմ ագրեսիան Ադրբեջանի ողջ ունեցին եւ ընդունեցին, բայց եթե այդ ագրեսիան շարունակվի դեպի Սյունիք, նրանք դա չեն ողջունի։ Ընդհանրապես իհարկե Իրանի դիրքորոշումը միշտ եղել է երկիմաստ, միշտ եղել է Արցախի հարցում ոչ հայանպաստ։ Ինչ վերաբերում է, բայց պետք չի գերագնահատել Իրանի դերակատարությունը այս հարցում, կոնկրետ այս հարցում պետք չի գերագնահատել, որովհետև Իրանը չէ, որ պաշտպանում է կամ պաշտպանելու է Սյունիքը, Իրանը չէ, որ պաշտպանում է կամ որոշում է ընդունում Արցախի հետ կապված, Իրանը չէ, որ ուրեմն իրավունք կամ Իրան իրավունք կվերապահի ավելի գործուն միջամտություն ունենալ, քան բարերը եւ խոսքերը, հայտարարությունները։ Դրա համար կարծում եմ Իրանի դերը կոնկրետ այս հարցում գերագնահատել պետք չէ։ Իրանը հետ պետք է աշխատել, Իրանը հետ պետք է հնարավորինս զարգացնել եւ քաղաքական եւ տնտեսական փոխհարաբերությունները, բայց երկրի անվտանգության, պաշտպանունակության հետ կապված մենք ունենք ընդամենը մեկ դաշնակից, որն իրեն դրսևորել է որպես դաշնակից, Ռուսաստանն է, եւ մնացած ուրեմն ով ինչ կասի, կարող են շատ բաներ ասել։ Լավ կլիներ, որ Իրանը իհարկե դատապարտեր Ադրբեջանի ագրեսիան, բայց մենք պետք է հասկանանք, որ Իրանում բնակչության տարբեր տվյալներով 30-40% ադրբեջանցիներ են, եւ ադրբեջանցիները գտնվում են նաեւ Իրանի ամենաբարձր պաշտոններում, ամենաբարձր պաշտոններում։ Դրա համար իհարկե սպասել, որ Իրանը Արցախի հարցում կունենար այլ դիրքորոշում, երևի լավ կլիներ մենք ունենայինք նման հույսեր, բայց կարծում եմ դրանք իրատեսական չեն, եւ
կրկնում եմ, Իրանի հետ մենք պետք է զարգացնենք քաղաքական եւ տնտեսական հարաբերությունները, բայց ռազմական անվտանգային խնդիրները, պաշտպանունակության խնդիրները մենք ունենք եւ պայմանագրային փոխհարաբերություններ Ռուսաստանի հետ, ոչ մի ուրիշ երկրի հետ այդ կարգի հարաբերություններ մենք չունենք եւ փաստացի այսօր եւ Սյունիքում է կանգնած ռուսական զորքը եւ Թուրքիա հետ սահմանում եւ նույն Իրանի հետ սահմանում կանգնած է ռուսական սահմանապահը եւ Արցախը պաշտպանում է ռուսական խաղապահ։ Այսինքն մենք ունենք շատ պարզ իրավիճակ եւ մենք պետք է հասկանանք ով ինչ կարող է մեզ տալ այս կամ այն ասպարեզ։ Սիրիայի հարցում կարծես թե համաձայնություն այն ամենայնիվ Իրանում ձեռք բերվեց, հա, Եռակողմ հանդիպումներ, փանակություններ ընթացան Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի ղեկավարների միջեւ եւ հայտարարության մեջ ամենայն դեպս ասում են, որ Սիրիայի հարցում երեք կողմերն էլ գտել են, որ պետք է դիվանագիտական ճանապարհով իրավիճակը լուծվի։ Կարող ենք սա փաստել, որ Արցախի հարցում այդուհանդերձ գերտերությունների ղեկավարները որևէ համաձայնության չեն եկել եւ շարունակում է այս հարցը մնալ անորոշ։ Նախ Սիրիա, նայեք, Սիրիայի հարցում երեք ղեկավարներն էլ երկրների պահանջել են ամերիկացիների դուրս բերումը Եվրատի ուրեմն ձախապից, որտեղ ամերիկացիները ի հակառակ Սիրիայի կառավարության ի խախտումն Սիրիայի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության այդտեղ ուրեմն տեղավորվել են եւ այդ տարածքները ըստ էության օկուպացրել են եւ ավելին թալանում են այդ տարածքները, այդտեղից նավթ են արտունահանում եւ վաճառում։ Տեսեք, Ամերիկա, երբ որ Ռուսաստանը ուրեմն գնաց օգնության Դոնբասի պետություններին, հա, հանրապետություններին, Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետություններին, ամերիկացիները ուղղակի ղժում էին իբր թե ուրեմն, բայց իրենք ամերիկացիները, եթե նայում ես ամբողջ աշխարհում այստեղ, այնտեղ մտցրել են զորքեր, մտցրել են 900 բազա է ամբողջ աշխարհում, ասենք հասկանալի է, չէ, եթե մի երկրում մի 20-ը բազա է, արդեն այդ երկիրը արդեն սկսում ես մտածել, ծառայում է իր սեփական ժողովրդի ուրեմն խնդիրներին, թե ամերիկական ուրեմն արդեն դարել է գաղութ։ Հիմա մենք պետք է հասկանանք հետևյալը, որ Սիրիան այսօր, Սիրիայում ամերիկական զինված ուժերը գրավել են տարածքներ, ընդ որում այդ տարածքները չեն հայտարարել իրենց ինքնիշխանության մասին, ինքնորոշման մասին, այո, օրինակ Դոնբասը հայտարարել էր, չէ՞, ասաց, մենք անկախանում ենք։ Հա, անկախանում են, պլյուս Դոնբասը դա ռուսներ են եւ հաստականալի է Ռուսաստանը պետք է մտներ եւ պաշտպաներ առաջինը ինքնորոշված հանրապետությունը, որը Ռուսաստանը ճանաչեց, եւ երկրորդը իր հայրենակիցներին։ Սիրիայի Եվրատի այդ ափում ամերիկացիներ չեն ապրում, որ ամերիկան գնա, այսինքն իրանց պաշտպանի։ Սիրիայի այդ հատվածում ոչ մեկ չի հայտարել ինքնորոշման մասին։ Հա, բայց տեսեք, փաստը մնում է փաստ, ամերիկացիները մտել են եւ նավթ են այդտեղից արտունահանում, որտեղ այդ նավթը իհարկե իրենց համար կարևոր է։ Հիմա հարց է ցակում, բա այդ դեպքում ինչի, երբ որ իրենք այդ նման բան արեցին, ինչի օրինակ նույն Եվրոպան ամերիկացիների դեմ չընդվզեց, չասեց, բայց ես ինչ եք անում։ Այսինքն հասկանալի է, որ Եվրոպան պարզապես վասալային պետություններ են, նո մի մասը մի քիչ ավելի շատ իրավունքներով, հա, Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, մյուս մասը ընդհանրապես առանց որևէ իրավունքի, հա, ինքնիշխանության եւ անկախության բացարձակ զրոյացման պարագայում, դա ասենք օրինակ մեր Բալթյան հանրապետությունները կամ Բուլղարիան կամ այդ կարգի Ռումինիան եւ այլ եւ այլ։ Հիմա ինչ վերաբերում է այդ Եռակողմ հանդիպմանը Թեհրանում, որը ժամանակին կար Թեհրան 43, հա, դա խոսքը գնում է 1943 թվականին, երբ որ աշխարհի ուժերը, Միացյալ Նահանգներ, Անգլիա,
սովետական միության ղեկավարները հանդիպեցին եւ նախագծեցին, թե ինչպես պետք է զարգանա աշխարհը եւ որ ուղղությամբ, հա, եւ դա ունեցավ իր շատ մեծ պատմական նշանակությունը։ Հիմա ասում են տարածաշրջանային առումով, ոչ թե համաշխարհային, բայց տարածաշրջանային առումով այս երրակող հանդիպումը Թեհրան 22 կարելի է ասել ունեցավ բավականին մեծ նշանակություն տարածաշրջանում, ուրեմն զարգացումներ, եւ տարածաշրջան ասելով մենք ի նկատի ունենք մեծ արևելքը, մեծ ուրեմն մեծ մերձակա արևելքը, այսինքն նաեւ արաբական աշխարհ, նաեւ ուրեմն հասնում ենք միջև անգամ Պակիստան, հասնում ենք անգամ ուրեմն միջև աֆրիկական որոշ ուրեմն պետություններ, եւ այս ամբողջ տարածաշրջանում դուք տեսաք Բայդենը եկավ եւ պահանջեց, որ ամերիկական տիրապետության տակ մնան այս բոլոր երկրները, եւ ասեց, եթե հանգարց մենք դուրս գանք, կառաջանա վակուում, եւ այդ վակուումը կլցնեն ռուսները, չինացիները, իրանցիները եւ այլ։ Իրականում իհարկե այդ վակուում բառը արտահայտում է ամերիկացիների վերաբերմունք այն ժողովուրդների հանդեպ, ում հետ նրանք համագործակցում են կամ ձև են տալիս, որ համագործակցում են, իրականում նրանք համարում են այդ ժողովուրդները ինքնուրույն որևէ բան չեն, դատարկ տեղ է, եւ այդ դատարկ տեղը այդ ժողովուրդների գլխին պետք է լցնեն ուրեմն ուժեղ պետությունները։ Սա ամերիկյան վերաբերմունքն է, դա գաղութատիրական վերաբերմունք է, որովհետեւ անգլիացիները, անգլոսաքսերը 6-7 դար զբաղված են նրանով, որ գաղութացնում են այս կամ այն պետությունը եւ թալանում են այդ պետությունները, հա, այդ նրանց ամբողջ պատմությունը դա է, եւ այդ մտածելակերպը մնացել է, որ եթե նրանք հանգարց չկան, նշանակում է այդտեղ բվակում է առաջանում դատարկ տեղ, այդ դատարկ տեղը կգան ռուսները կամ չինացիները եւ այլ։ Ռուսական մոտեցումը, ասեմ ձեզ, որ ռուսական մոտեցումը ի սկզբանե եղել է ոչ թե այդ գաղութատիրական տարբերակով, այլ Բյուզանդիայի փիլիսոփայական մոտեցումներ դա, երբ որ Բյուզանդիայի մեջ մտնող պետությունները, տարածքները ունեստանում են բավականին լայն ինքնորոշում, ինքնավարություն, եւ այդ ինքնավարության մեջ նրանք կարողանում էին զարգացնել իրենց պետությունները օգտվելով նաեւ կենտրոնի օգնությամբ պայմաններից։ Սա տարբեր հոգեբանություն է, եւ այդ տարբեր հոգեբանությունը անցել է մի կողմից, ուրեմն ժառանգել են անգլոսաքսերը, հա, Անգլիան եւ ուրեմն Ամերիկան, եւ մյուս կողմից ժառանգել է Ռուսաստանը, որը համարվում է Բյուզանդիայի հոգեվոր, այսպես ասած, ժառանգորդը, բյուզանդական այդ մոտեցումների հոգևոր ժառանգորդը։ Իդեպ ուսագրավ է այն, որ մեր տարածաշրջանի վերաբերյալ կարծիքի հայտնել նաև Հայաստանում Ուկրաինայի դեսպանը, եւ նա մտահոգություն է հայտնել, որ հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերություններում Ռուսաստանը անբարեխիղճ միջնորդ է, եւ այսպիսի հարցը հա բարձրացնում, արդյոք նա հետաքրված է հակամարտության լուծմամբ, քանի որ ինքը ունի այս հարցում կասկածներ։ Ինչ կասեք այս մասին, հա, փաստորեն Ուկրաինան իր խնդիրները արդեն լուծել է, զբաղվում է մեր խնդիրներով։ Գիտեք ինչ, Ուկրաինան մեր խնդիրներով զբաղվում է վաղուց, սկսած Արցախյան առաջի պատերազմից, երբ որ ուկրաինական վարսկանները եւ զենքը սկսեցին հոսել Ադրբեջան, այն ժամանակ դա բավականին լուրջ օգնություն էր Ադրբեջանին 90-ականներին։ Ուկրաինան զբաղվում էր մեր հարցերով անընդհատ, պահանջելով, ուրեմն, որպեսզի Արցախը հանձնվի Ադրբեջանին, ողջունելով Ադրբեջանի ցանկացած, ուրեմն, եւ ռազմական ագրեսիա, եւ ուրեմն այլ ագրեսիվ գործողություններ Արցախի դեմ, եւ վերջապես դուք տեսաք, այսինքն ամբողջ աշխարհը տեսա, որ Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ Ուկրաինան տրամադրում էր զենք, տրամադրում էր քաղաքական աջակցություն, եւ կարելի ասել Թուրքիայից հետո Ուկրաինան էր, որ կանգնեց Ադրբեջանի թիկունքին։
հա, եւ հովանավորում էր եւ աջակցում էր եւ ոգեգորում էր, այսինքն Ուկրաինան վաղուց է զբաղվում այս մեր հարցերով, բայց մյուս կողմից այս ձեր ազնշած անձնավորությունը հասկանալ է, որ նա այդ ապորինի նացիստական ռեժիմի դրածո է, դեսպանը, հա, Ուկրաինայի, որին վաղուց, եթե Հայաստանը լիներ քիչ թե շատ ինքնիշխան պետություն, վաղուց պետք էր արտաքսել երկրից, որտեղ անձամբ դեսպանը գնում է ինչ-որ միտինգների է մասնակցում, փորձում է հավաքել ինչ-որ մարդկանց, ուրեմն կազմակերպել ինչ-որ դեմարշներ, փորձում է ինչ-որ քաղաքական պահանջներ, դա հակասում է դիվանագիտական էթիկային և դա հակասում է դիվանագիտական հարաբերությունների օրինականացված և ստորագրած և համաշխարհային ընդհանրապանիշներով հաստատված վարվելակերպին։ Եվ նման դեպքում դեսպանին կանչում են, մի անգամ զգուշացնում են, ասում են՝ դու իրանք չունես գնաս պլակատ բռնես, բան անես, էլ դա դու խառնվում ես արդեն այս մեր երկրում ներքաղաքական գործընթացներին կամ քաղաքական ակտիվության, դու դիվանագետ ես, դրա իրավունքը չունես, բայց դե Հայաստանում, գիտեք, ոչ տեր կա, ոչ տիրական կա, ոչ, եւ Նիկոլը, որ ասում էր, մենք հպարտ քաղաքացիներ ենք, ստացվեց, որ մենք ընդհանրապես քաղաքացիներ ենք, արդեն կորցրեցինք ոչ միայն հպարտություն, այլ նաեւ քաղաքացիություն, որտեղ մեր երկրում ով ինչ ուզում անում է։ Ու այս անտիրական իրավիճակում թուրքերը հայտնվել են արդեն Երևանում ու Ծիծեռնակաբերդից, հա, բավական, այսպես ասած, հեգնական, նույնիսկ սրբապիղծ տեսանյութեր հրապարակվեց թուրքի կողմից, ով գործ գայլերի նշաններ ցույց տալիս։ Ինչ կասեք այս մասին, պարոն Ավոխանյան, որովհետև որևէ տեղեկություն չկա, ի վերջո այդ մարդուն գտան, բռնեցին, չբռնեցին, ինչ արեցին։ Դա ձեր ասած օրինակը վառ օրինակ է, որ առաջինը, որ մենք չունենք պետություն, այսինքն հակառակ դեպքում սրբապղծությունը և ամբողջ ժողովրդի հանդեպ նման վիրավորական, արհամարական ձեռառնոցով, ուրեմն, վերաբերմունքը իհարկե պետք է կանխվեր պետության կողմից։ Այլ ունենք ԱԱՑ-եր, ունենք ոստիկանություն, որոնք շատ լավ զբաղվում են, երբ որ ընդդիմադիրները ցույց են անում, այդտեղ իրանք ուղղակի հերոսներ են բոլորը, բայց հենց որ ադրբեջանական պատերազմն է կամ ադրբեջանի դեմ պատերազմն է կամ թուրքերը, ուրեմն, իրենց այդպես լպիշ պահում են Հայաստանի Երևանի կենտրոնում, այդ պետական մարմինները պարզապես գոյություն չունեն։ Եվ դա ցույց է տալիս, որ մենք ոչ անկախ պետություն ենք, ոչ ինքնիշխան պետություն ենք, որ ընդհանրապես պետություն չենք, եթե այստեղ մի թուրք անհատ կարող է իրեն այդքան լպիշ պահել, հա։ Մի փոքր զարմանում եմ նաև այն քաղաքական ուժերի վրա, ովքեր ամեն առիթով գոռում են, այ մենք ինքնիշխանություն, մենք անկախություն, մենք, չգիտեմ, սենց կանենք, թուրքերեն ենց կկտրենք գլուխները, ադրբեջանցիներն ենց կանենք եւ այլ։ Այդ քաղաքական ուժերը հանկարծ բոլորը, այսպես ասած, արսակուրթում հայտնվեցին եւ ուրեմն ոչ մեկ չի խոսում, ոչ մեկ չի խոսում, հա։ Երբ որ մի առաջարկ ես անում, օրինակ Ռուսաստանի հետ սերտացնել, չգիտեմ, մեր ռազմական կամ քաղաքական հարաբերությունները, միանգամից առաջ է գալիս մի խուրց կեղծ հայրենասերներ, որոնք իրականում այս կամ այն հատուկ ծառայությունների շպիոններ են, հա, վարձված, եւ սկսում են գոռալ, բա մեր ինքնիշխանությունը, բա մեր անկախությունը, բա հիմա թուրքը Երևանի կենտրոնում թքում է մեր ազգային ինքնիշխանության վրա, հա, լղոզում է, գետնով է տալիս մեր ազգային արժանապատվությունը, եւ այդ գործիչներից, այսպես կոչված, հա, ոչ ոք չկա։ Նշանակում է, որ այդ գործիչները աշխատում են Թուրքիայի օգտին, Ռուսաստանի դեմ։ Ահա, հիմա իրանք հայ են, հայ չեն, ես չգիտեմ իրենց բանով, դենթեով այդ թեստերը պետք է անցկացնել, բայց այն, որ նրանք թուրքերի դեմ որևէ մի հատ ծպտուն չեն հանում, այդ մի խուրց կա այդպիսի, հա, եւ այդ նույն մարդիկ, երբ որ Հայաստանի համար լավ բան է սպասվում, նախատեսվում, ստորագրվում, սկսում են հաչալ ռուսների դեմ, դա նշանակում է, որ այդ մարդիկ վարձված են կամ թուրքերի կողմից, կամ վարձված են այն ուժերի կողմից, ովքեր Թուրքիային խնայում են որպես, ասենք, ՆԱՏՕ-ի անդամ։
Պարոն Բալուխյան, դեռ չի բացվել հայ-թուրքական, հայ-ադրբեջանական սահմանը, սակայն արդեն իսկ վտանգներ կան ահաբեկչության անգամ, որովհետև քաղաքապետարանին է էլեկտրոնային նամակներ հղվում, թուրքական ինչ-որ գրառումներ, հայտարարություններ սպառնալիքներով հանդերձ եղան նաև կեղծ ահազանգեր, օրինակ որ մետրոպոլիտենում կա ռումբ տեղադրված, սա նշանակում է, որ մենք մտնում ենք ավելի վտանգավոր փուլ, որտեղ մեզ սպառնում է ոչ միայն պատերազմ, այլ նաև ահաբեկչական ինչ-որ ակտեր։ Այո, ակնհայտ է, որ էսկալացիա է գնում, վիճակը էսկալացիա է գնում, այսինքն ինչ նպատակով, իմ կարծիքով մի 2-3 շաբաթ հետո մենք կհասկանանք, բայց գործողությունները ուղղորդվում են, լարվածությունը աճում է։ Սա մեկ, և երկրորդը մենք հասկացանք, որ մենք ի վիճակի չենք այսօր ապահովել նաև անվտանգային ռեժիմ Հայաստանում, հա, և եթե մի թուրք կարող է իրեն այսպես պահել, կամ ինչ-որ մեկը կարող է նման նամակներով կամ զանգերով կանգնացնել մետրոպոլիտենը, Երևանի քաղաքում ստեղծել խառնաշփոթ, նշանակում է մենք չունենք որևէ համակարգ, որը սահմանը բացվելու դեպքում և այդտեղից ուրեմն ներհոսք լինելու դեպքում կհսկի վիճակը, եթե մի հոգու չեն կարող վերահսկել, ապա հասկանալի է, որ 1000 հոգու, 10000 հոգու, իսկ նրանք կարող են գալ նաև 100000 հոգով, Հայաստանի համապատասխան մարմինները պարզապես չունեն այդ մասնագիտական փորձը, նրանք շատ լավ պայքարում են ընդդիմադիրների դեմ, բայց իրականում իրենց պարտականությունները, ուղիղ պարտականությունները նրանք չեն կարող կատարել, դրա համար Ռուսաստանը նաև էլի ձեռք մեկնեց նաև այս առումով, ասեց, եթե ձեզ պետք է, որպեսզի մենք ձեզ օգնենք ապահովել ձեր երկրի ներքին անվտանգությունը, ապա մենք ուրեմն նույնպես պատրաստ ենք այս ոլորտում, և մենք պետք է այդ մեկնած ձեռքը սեղմենք և խնդրենք, այո, որ այդ ոչ միայն ռազմական ոլորտում, այլ նաև անվտանգության ոլորտում այդ համագործակցությունը տա համապատասխան արդյունքներ։ Ի հակադրություն դրա, անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ սեպտեմբերից այլևս Արցախում, հա, չեն զորակոչվի Հայաստանից զինվորներ։ Ինչ է սա նշանակում, մենք այլևս այլ Արցախի անվտանգության երաշխավորը չենք, պարոն Բաբուխյան, և արդյոք դիսոնանսի մեջ չի նաև սահմանադրությունը և այլն, որտեղ համագրված է, հա, մեր այսպես ասած երաշխավոր լինելու հանգամանքը։ Ցավոք սրտի ոչ, ամրագրված չէ, թեև պետք էր, որ ամրագրվեր, բայց Հայաստանի սահմանադրության մեջ ոչ թե երաշխավորն է, և նույնիսկ պայմանագիր չկա երաշխավոր լինելու մասին, և ճիշտ ասած պատերազմից հետո Հայաստանը իսկապես երաշխավոր չի և չի կարող լինել, մեր ռազմական վիճակը, մեր բանակի վիճակը, մեր սպառազինությունների վիճակը այսօր թույլ չեն տալիս, որ մենք լինենք երաշխավոր, և մենք երաշխավոր չեղանք, եկան գրավեցին, գրավում էին, էլի գրավում էին, մինչև երաշխավորը եկավ, մտավ, ինչքան որ մնաց, ինչքան որ պահպանվել էր, պահպանեց այդ պահի դրությամբ, հա, այսինքն երաշխավորը այսօր Ռուսաստանն է, Հայաստանը ցավոք սրտի, ինչքան էլ դա տխուր է արձանագրել, այսօր երաշխավոր չէ և չի էլ կարող լինել, դրա համար պետք է հասկանալ իրավիճակը, պետք է նայել իրերին իրատեսական, ուրեմն հայացքով, և ոչ թե ուրեմն կեղծ հայրենասիրական այսպես թնդացնել դատարկ ուրեմն խոստումներ, կոչեր, փուչիկներ տրակացնել, որոնք վերջում բերում են նրան, ինչին բերեց նաև Արցախյան երկրորդ պատերազմը, այսինքն ինչքան դու շատ դատարկ տեղը, անիմաստ տեղը պոռոտախոսությամբ է զբաղված, վերջում այդ պոռոտախոսները փախնում են երկրից, իսկ երկիրը, ժողովուրդը, հողը, մարդիկ տուժում են, որովհետև այդ պոռոտախոսները ուրեմն այսպես զբաղված են առանց իրական հողի վրա կանգնելու, ուրեմն այսպես դատարկ կոչերով կամ իրենց ներկայացնում են որպես սուպեր հայրենասերներ, տեսեք ես ինչ հայրենասեր տղա եմ, ես սրանց ենց եմ ասում, սրանց ենց եմ ասում, և այլ, և այլ,
Դրա համար ինչ վերաբերում անվտանգության խորհրդի քարտուղարին եւ ընդհանրապես այսօրվա ամբողջ ղեկավարությանը, ապա առաջինը նրանք ինձ թվում է, եթե հնարավորություն ունենան թրքահապատակ դառնալ, կդառնան։ Նրանց գործողությունները, մտածելակերպը այդպիսին է։ Ինչ վերաբերում է իրական ուրեմն Արցախի պաշտպանությանը, ապա մենք պետք է այդ խնդիրը կապենք Ռուսաստանի հետ։ Ինչպես եւ այսօր կա, պարզապես պետք է շտապել, ժամանակը քիչ է, ադրբեջանցիները ասում են, որ երբ որ կլրանա 5 տարվա ժամկետը, այսինքն 4.5 տարի, երբ որ կլրանա, իսկ դա արդեն տեսնում ենք ընդամենը 2 տարի հետո, հա, մենք ուրեմն նրանք ասում են, որ նրանք կհրաժարվեն ռուսական խաղապահաներին այդտեղ թողնելու իրենց համաձայնությունից, եւ այդտեղ կլինի վիճակ, որ կամ կլինի նոր պատերազմ, կամ կլինի ուրեմն ինչ-որ շատ խարխշտիկ իրավիճակ։ Դրա համար մենք ունենք ժամանակ սահմանափակ մեր երկրի ապագան լուծելու, ապագայի վերաբերյալ շատ կոնկրետ խնդիրներ լուծելու համար։ Այդ խնդիրը, միակ խնդիրը, որ մենք տեսնում ենք, դա միութենական պետությունն է Ռուսաստանի հետ։ Այդ դեպքում մենք կարող ենք ինչ-ինչ խնդիրներում ուրեմն անցնել առաջ, ընկնել առաջ եւ այդ առաջամարտիկի, այսպես ասած, առաջնեկի օգուտները ստանալ։ Շաբաթվա լրախոսի միակ աչքալուսանքը այն էր, որ ազգային ժողովում խորհրդին իստ այսօր չի գումարվել եւ իշխանությունը, այսպես ասած, բարի կամք է դրսեւորել եւ ընդդիմադիր պատգամավորներին մանդատների ձրկելու հարցը այսօր եւս տեղի չունեցավ։ Ինչ կասեք այս մասին, պարոն Ղուխանյան, եւ այս ամբողջ գործընթացների վերաբերյալ, հա, որը պիտի լինի դեռևս մանդատների չզրկված ընդդիմության դերակատարումը, որովհետեւ ըստեյության մենք տեսնում ենք, որ գործընթացները արագացել են եւ հստակ քայլերի ժամանակն է։ Իշխանությունը իրեն դրսեւորում է որպես շատ, գիտեք, հեգնական վերաբերմունքով, ուրեմն ոնց որ մուկն ու բանը կատվի ու մկան խաղ է խաղում, հա, անդիմության հետ, կուզեմ կզրկեմ, չեմ ուզի չեմ զրկի, դե լավ, թող մի քիչ խաղան, թող մի քիչ մնան։ Ես չգիտեմ, ինչու է անդիմությունը համաձայնվում նման դերում հայտնվելու, երբ որ նրանք կարան խղճահարությամբ վերաբերվեն, չզրկեն մանդատից, կամ ասեն, դե լավ, մյուս անգամ կմտածենք, թե ձեզ նոր ոնց զբաղենք։ Այն ինչու է անդիմությունը իրան այդ դերում տեսնում, ես չեմ կարող հասկանալ։ Կարկնում եմ, որ նախորդ հաղորդման ժամանակ մենք առաջարկեցինք, որ եթե ձեզ հետ այսպես են խոսում, եթե ձեզ հետ այսպիսի տոնով են խոսում, եթե մեր երկրի հանդեպ այսպես են վերաբերվում, ապա ուրեմն ես մեխանիզմը քայլ առ քայլ բացատրեցի, ինչ պետք է անել, բացել, թքել մեջը, ծալել եւ շփրտել Նիկոլին։ Բայց թե ինչու է անդիմությունը այսպես ասած համաձայնվում նման խաղի կանոններին, դա ճիշտ կլինի հարցնել խորհրդանական անդիմության առաջի հերթին, ուրեմն այդ հիմնական ուժին, որը ուրեմն Հայաստան դաշինքն է, եւ ինձ համար դա հասկանալի չէ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։